Բարև ձեզ, Factor TV հյուրը ազգային ժողովի պատգամավոր ՄԱՍԿ կուսակցության փոխնախագահ Հակոբ Ասլանյանն է, ողջույն, պարոն Ասլանյան։ Բարև ձեզ։ Առերևույթ բարձրաստիճան հոգևորական մասնակցությամբ, գիտենք, ինտիմ տեսանյութ հրապարակվեց, իհարկե դա կյանքի անձեռնմխելիության խախտում է, նաև այստեղ իշխանություններն են հարց տալիս, արդյոք դա նաև չի ապացուցում հոգևորականի կողմից եկեղեցական կանոնների խախտումը, անձնական կյանքի իրավունքներ չունեն, բայց ես ուզում եմ զրույցը սկսենք մի քիչ այլ դիտանկյունից, Հովիկ Աղազարյանի անձնական կյանքին առնչվող տեղեկություններ էին ամիսներ առաջ հրապարակվել, հանրայնացվել, իհարկե տեսանյութեր չկային, բայց այսպես ինֆորմացիա, սկրինշոթեր, նկարներ, նամակագրություն ՔՊ վարչությունում դրել քննարկել էին։ Այս ժամանակ ընդդիմությունը, ինչքան ես հիշում եմ, բավարար չափով չպաշտպանեց պարոն Աղազարյանին, միայն դուք եք օրինակ, չէ, որ ՔՊ-ից պաշտպանեցիք եւ հեռացվեցիք կուսակցությունից, գուցե այս պատմությունը չկրկնվեր, եթե անժամանակ հանրային ուժգին այսպես հակադարձում լիներ։ Շնորհակալություն, ամբողջությամբ կիսում եմ այդ միտքը, իհարկե պատմության մեջ միշտ այդպես է, եթե ինչ որ բան կատարվում է, որպեսզի վատը էլի, վատի իմաստով եմ ասում, որպեսզի դա չկատարվի, հենց սկզբից պետք է դրան պատասխան տրվի եւ այսպես իցույց դրվի։ Հովիկ Աղազարյանի դեպքում, այո, ամբողջը դա էր, որ ես հայտարարեցի, որ ես չեմ հավատում այն, ինչ իրենք ասում են, գիտեք այդ պատմությունը, ես առաջարկեցի, որ ներսում խումբ ստեղծվի, որպեսզի ամբողջ ուսումնասիրեն, հետո նոր հանրայնացնեն, որի պատճառով էլ ինձ այսպես սիրուն գեղեցիկ հաշվով հեռացրին։ Հիմա գանք ընդդիմությանը։ Այո, դուք ճիշտ եք։ Ընդդիմությունը, եթե այն ժամանակ դա ընկալեր որպես մարդու անձնական դաշտ մտնելու, մարդու իրավունքների ոտնահարման տեսանկյունից հարցը լուծեր, այն ժամանակ ուրիշ հնչեղություն ստանար, գուցե հիմա չկրկնվեր սա, բայց ընդդիմությանը պետք չէր, ես մի առիթով նույնիսկ վերջերս մի բան էլ ասեցի, ասի օրինակ տեսեք ընդդիմությունը չէ, ընդդիմությունը գալիս է եւ լիագումար նիստերի դահլիճում սկսում է ես այդ բառը կուզենամ եւ կասեմ բարբաջել ուղակի դեմոկրատիայից մեղադրել ՔՊ-ին դեմոկրատիայի խախտման օրենքների խախտման մեջ եւ այլն, բայց արդյունքում դեռ ոչ մի անգամ, ասենք օրինակ չի բերվել, որ այ օրինակ ՔՊ դուք խոսում եք դեմոկրատիայից, բայց Ասլանյան Հակոբ անձնավորությունը, որը ընդամենը ասել էր, որ չի հավատում Նիկոլ Փաշինյանի տված ուղերձին Հովիկ Աղազարյանի նկատմամբ, դուք ոտնահարեցիք դեմոկրատիայի բոլոր օրենքները եւ այդ մարդուն կուսակցությունից ու խմբակցությունից դուրս վռնդեցիք։ Այն ժամանակ ձեզ չպաշտպանեցին, դա էր ձեր ասածը։ Ոչ ոք։ Չպաշտպանեցին։ Այն ժամանակ դա պետք չէր։ Այսինքն, տեսեք, մինչև հիմա մենք չենք կարողանում գալ այն մտքին, որ մարդը պետք է իր գործողությունները միայն այդ րոպեի շահի վրա չդնի, այս րոպեին պետք է, այսինքն երկակի ստանդարտների կիրառումը մշտապես բերում է քաոս։ Իսկ կոմպրոմատների տարածումը կամ ճնշելը դա տարածված երևույթ է իշխող կուսակցություն ՔՊ-ի կողմից, այո։ Ոնց։ Հենց այդպես։ Հովիկ Աղազարյանի հաստատ կբերեք, որ չասեմ օրինակ, եթե կոմպրոմատ չէր, Հովիկ Աղազարյանի արդեն երրորդ քննիչն է փոխվում։ Դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ նրանք Հովիկ Աղազարյանի վրա ոչինչ չունեն եւ այն նախորդ քննիչները չեն կարողանում գործը կարել այնպես, որ հասնի տեղ եւ ստիպված են լինում հեռանալ։
ուրիշ քննիչ է գալիս, նորից գործը կարդում են, մի խոսքով շարունակ դա է։ Դա կարծում եք կոմպրոմատների մասն է խոսքը։ Հա, իրենք անպայման ուզում են ապացուցել, բայց ապացույցներ չկա։ Չես կարող ապացուցել այն, ինչը ապացուցելի չէ։ Այսինքն դուք վստահ եք, որ պարոն Աղազարյանը արդարացվելու է վերջում։ Անպայման վստահ եմ, որովհետև նախ լավ ճանաչում եմ, եւ եթե ինչ որ մի բան կա, նախ եւ առաջ այն բոլոր մեղադրանքները հայրենիքի դավաճանություն, չէ, այսպես որոշակի նյութերի, պետական գաղտնիքի եւ այլն, ես կարդացել եմ ամբողջը եւ այնտեղ այդպիսի բան չեմ տեսել։ Մեղադրանքում նկատի ունեք։ Իհարկե, չկա այդպիսի բան։ Գուցե անձնական ինչ որ բաներում կարողանան մեղադրել, ինչ որ անզսպվածության կամ վարքի կանոնների ինչ որ խախտում, բայց դա նրա անձնական գործն է։ Բայց ուրիշ փաստեր չասեցիք, որ ՔՊ վերնախավը կոմպրոմատներով խոսի իր պատգամավորների կամ ընդդիմախոսների հետ։ Աղազարյանը հասկացա։ Ուրիշ չկա։ Այդ ամբողջ տեղ Աղազարյանն է եւ պարոն Ասլայանը։ Հասկացա, լավ։ Մյուսները կարծեմ դուք տեղյակ եք, մենք շկալա ենք ստեղծել նիկոլիզմի վերաբերյալ շկալան ըստ նիկոլիզմի եւ մի հետաքրքիր զուգադիպությամբ Արսեն Թորոսյանին, որ տվել էին 2.7 նիկոլ, գնաց նախարար։ Չասրիկ դուք առաջին հորիզոնականը զբաղեցնել։ Մենք ցանկություն էլ չունեինք։ Բայց ժամանակին դուք էլ հիացած եք Նիկոլ Փաշինյանով։ Կներեք։ Անձամբ դուք, այո։ Պատմության մեջ Ռոբերտ, այսպես վառ դեմքով եք միշտ խոսում Փաշինյանի մասին, որովհետև հավատում եմ։ Այսինքն այդ շկալայում դուք էլ բարձր տեղ եք։ Հավատում եի ոչ թե Նիկոլին, հավատում եի հեղափոխական գաղափարներին, հավատում եի, որ Նիկոլը հավատարիմ կմնա այն բոլոր խոսքերին, որը նա ասում է, հավատում եի, որ նրա ասածը, արածն ու ասածը, այսինքն ասածն ու գործը իրարից չի տարբերվի, բայց գնալով դա իրարից հեռացավ։ Ես ամեն ինչ անում եմ իմ սկզբունքներով, ես եթե չհավատայի, ես շուտ դուրս կգայի։ Պարոն Աղազարյանի դեպքը չլիներ, միգուցե շկալայում բարձր տեղ զբաղեցնելու հետևանքով դուք էլ լավ պաշտոն ստանաք, պարոն Ասլանյան։ Չէր կարող լինել, որովհետև մենք ներսում արդեն եւ պարոն Աղազարյանը եւ ես ներսում արդեն ընդդիմություն էինք, որի մասին ժողովուրդը գրեթե չգիտեր, եւ պարոն Աղազարյանը եւ ես մշտապես Դե դուրս գալուց հետո միշտ հեշտ է ասել մենք ընդդիմություն ենք, մենք այդպես էլ չենք տեսնում, որ դուք ընդդիմություն եք։ Դուք չեք էլ կարող տեսնել, երբ ասենք ես ներսում դեմ եմ քվեարկել, իսկ հետո լիագումար նիստում կողմ եմ քվեարկել, որովհետև խմբակցությունը որոշել է, որ ես պետք է կողմ քվեարկեմ։ Շուտ դուրս գայիք, եթե ձեր քվեարկությունը ես պետք է համոզվեի, որ ես այլևս չեմ կարող անել այն ինչ պետք է։ Դրա համար էլ դուրս չի կարելի մարդուն մեղադրել, շատ կներեք։ Ձեր անձնական սկզբունքները ուրեմն դուք կարող եք պատմության մեջ, պարոն Ասլանյան։ Այո, դուք կարող եք պատմության մեջ ցույց տալ գոնե մեկ հեղափոխություն, որ հեղափոխություն անելուց հետո, վերջում տարիներ հետո, այն մարդիկ, ովքեր իրար հետ սկսել էին, իրար հետ էլ վերջացնեին։ Ոչ մի հեղափոխության մեջ ֆրանսիական բուրժուական հեղափոխությունը, Դանտոնը եւ Ռոբեսպիերը ի վերջո դառնան կատաղի թշնամիներ եւ գլխատվեց Դանտոնը Ռոբեսպիերին։ Ես դեմ չեմ, որ ձեզ եւ Նիկոլ Փաշինյանին տվյալ պատմական կերպարների հետ համեմատեք, բայց եկեք անցնենք առաջ։ Ձեր նախկին սիրելի Նիկոլ Փաշինյանի թե Գարգին II կաթողիկոսի կողմից եք դուք այս արկա բանավեճում, պարոն Ասլանյան։ Ես ոչ նրա կողմից եմ, ոչ նրա կողմից։ Ինչ է կատարվում։ Ես կարող եմ ասել հետեւյալը, ինչ է կատարվում։ Նիկոլ Փաշինյանը ուզում է հայոց եկեղեցին որպես իրեն հակազդող ուժ մեջտեղից հանել, բայց որպիսի եկեղեցին կարողանա հանել, նա պետք է եկեղեցականներից սկսի, որովհետև եթե միանգամից եկեղեցուն կպնի, այդ դեպքում ժողովուրդը Նիկոլ Փաշինյանից էլ ավելի կհիասթափվի, եւ այս դեպքում Նիկոլ Փաշինյանը գնում է շղարշային ձևով, այսինքն եկեղեցուն պարակտելու, եկեղեցուն իրեն որպես հակառակորդ ուժ
իր դեմ որպես միասնական հավաքական կազմակերպիչ վերացնելու նպատակով, պառակտելու նպատակով նա սկսել է եկեղեցու եկեղեցականներից։ Պարոն Ասլանյան, Նիկոլ Փաշինյանը քաղաքական կերպար է, չէ՞, ինքը քաղաքական գործիչ է։ Չէ՞։ Չգիտեմ։ Հա, դե քաղաքական գործիչ է, ինչպես դուք։ Եվ Էլի չգիտեմ։ եթե Փաշինյանի դեմ պայքար է մղվում, Այո։ նշանակում է պայքար մղողներն է քաղաքականացված անձ։ Ձեր ասածից դուրս է գալիս, որ եկեղեցին մտել է քաղաքական դաշտ, եւ եթե եկեղեցին մտնում է քաղաքական դաշտ, չի նշանակում, որ նրանք պետք է պատրաստ լինեն խաղալ քաղաքական կանոններով, եւ ձեր նախկին սիրելի վարչապետ Փաշինյանը նրանց հարվածները հասցնում քաղաքական բնույթի։ Միգուցե եկեղեցին պիտի չմտներ այդքան քաղաքական հարցերի մեջ, Բագրատ arczepiskopos-ի այսպես բողոքի ակցիաները, ինչին դուք իդեպ շատ սուր էստեղ քննադատում եք, կամ կաթողիկոսը հրաժարականներ պահանջում, կամ չգիտեմ, տարբեր եկեղեցական ընդդիմադիր պայքարի մեջ են ներքաշվում, միգուցե այս քայլերը անելուց առաջ զգուշանային, այսօրը իրենց աչքի առաջ ունենային, ինչ եք մտածում։ Երևի լրջորեն չէին մտածում։ Այո, ես գտնում եմ, որ եկեղեցին չպետք է խառնվել քաղաքականության, բայց եկեղեցին չի խառնվել, եկեղեցականներն են խառնվել։ Ես ուզում եմ, որ մենք ի վերջո տարբերենք եկեղեցին եւ եկեղեցականները։ Եկեղեցին մշտապես դա հայոց առաքելական Սուրբ եկեղեցին է եւ եկեղեցուն չի կարելի նմանեցնել կամ տանել եկեղեցականներին։ Փաշինյանը ուզում էր եկեղեցականների դեմ պայքարել, թող եկեղեցուն չկպներ, այլ փորձեր, ես չգիտեմ, թող ոնց օրինակի համար 7 տարի առաջ երբ որ եկավ իշխանության, այդ նույն բոլոր բաները նա գիտեր, թող գնար, նոր իմացանք, որ խախտել է կուսակցության ուխտը։ Չի կարող պատահել երկրի վարչապետը նույն րոպեին ինֆորմացիան չդնվեր սեղանին, թե ինչը ինչոց է, մինչև հիմա ինչու եկեղեցին եւ եկեղեցականները չեն խանգարել Փաշինյանին, հիմա խանգարեցին, ուրեմն հիմա լուրջ խնդիր կա լուծելու եւ այդ խնդիրը ես տեսնում եմ հետեւյալում. Փաշինյանը վերարտադրվելու մեխանիզմ է մշակում, այդ մշակումը գալիս է եւ հակառակ կանգնում է եկեղեցու միասնական ուժի դեմ եւ որպիսի եկեղեցին չկարողանա միասնական ձևով նաեւ խանգարել իր վերարտադրությանը, նա պետք է եկեղեցականների շղարշի տակ եկեղեցին պառակտի։ Բայց եկեղեցու ինչ գործն է, խանգարի ինչ որ քաղաքական գործ չի ընտրվել, չընտրվելուն, պարոն Ասլյան, դա չեմ հասկանում։ Ուրիշ բան ու գործ չունի եկեղեցին, քան թույլ տալ հասկանալ, ասենք Փաշինյանն է վարչապետը, Ռոբերտը, թե պարոն Ասլյանն։ Եկեղեցին իրենց ֆունկցիան մի քիչ այլ չի, ինչքան գիտեմ։ Եկեղեցին բոլոր դեպքերում եկեղեցին ազգահավաք գաղափարներ է։ Հա, բայց դա չի նշանակում մտնել քաղաքականություն։ Չէ, քաղաքականություն չէ։ Եկեղեցին ազգահավաք գործունեություն է ծավալել։ Եկեղեցին առաջիկա ընտրություններին նախ ժողովուրդը դժգոհ է եւ այդ դժգոհությունը կարող է հավաքվել հենց եկեղեցականների շուրջը, որովհետեւ բոլոր դեպքերում երբ հարցը գալիս է պետություն եւ հայրենիք, մենք լավ գիտենք, որ եկեղեցին, երբ որ մենք պետություն չենք ունեցել, հայրենիքի եւ ազգահավաքության գործը կատարել է եկեղեցին։ Հա, բայց մենք պետություն ունենք հիմա։ Պետություն ունենք, պարոն Ասլանյան։ Պետություն ունենք, թե չունենք պետություն, եկեք հասկանանք։ Չէ, մենք պետություն ունենք, մենք լավ իշխանություն չունենք, որովհետև Դե դուք էլ եք այդ իշխանության մաս, կարող է դրանից է, պարոն Ասլանյան։ Այդ իշխանության մաս ինչ իմաստով։ Պատգամավոր եք։ Պատգամավոր եմ, այո։ Մի տարի է ընդամենը, որ դուրս եք եկել մի քիչ, Ճիշտ է։ Ձեր մեղքը չկա, որ լավ պետություն չունենք, Ես շարունակ, ես անմիջապես հեռացնելուց հետո կարծեմ այստեղ զրույցի ժամանակ կարծեմ ասել եմ, չէ՞ մեկ անգամ, որ ես շնորհակալ եմ ՔՊ-ից, որ ի վերջո ՔՊ-ն ինձ վերադարձրեց ինձ եւ այսօր այնինչ ես անում եմ ամենակարևոր հիմքի վրա է, որն է այդ հիմքը։
ես համաձայնության եմ գալիս իմ հետ։ Ես այսօր հոգևոր հանգստություն եմ ձեռք բերել։ Այսինքն հենց դուք քպես դուրս եկաք, վատը դարձավ այդ իշխանությունը։ Ոչ թե քպն վատը դարձավ։ 6 տարի լավն էր, քան որ դուք նրանց հետ եք, հենց դուրս եկաք։ Ես լավը 6 տարի լավը չէր, 6 տարի այն էր ինչ կար։ Երբ ներսում դու ասում ես, բայց քեզ չեն լսում, բայց դու ստիպված ես դրսում դեռևս ինքդ քո դեմ խոսել, գիտեք ինչ էր կատարվում։ Ներսում դու պայքարում էիր, որ այդպես չլինի, դրսում դու խոսում էիր, որ այդպես չէ, մոտավորապես։ Խաբում եք ժողովրդին։ Առաջի հերթին ստիպված էիր քեզ խաբել հուսալով, որ լավ կլինի, երբ որ Օրինակ ինչ հարցերում եք խաբել ժողովրդին, շնորհակալ եմ անկեղծության համար։ Ինչ հարցով։ Այո, որ քպ Օրինակ ներսում հարց է բարձրացվել, որ Զանգեզուրի միջանցք չի լինելու, անձամբ ես էլ եմ խոսել եւ այլն, եւ վարչապետն ասել է ոչ մի դեպքում Զանգեզուր չի լինելու, եւ ես իմ հարցազրույցներում ասել եմ Զանգեզ ինչ էլ որ լինի Զանգեզուրի միջանցք չենք տալու։ Հիմա Զանգեզուրի միջանցք է տալիս։ Խաբել եք այսինքն, կներեք, խաբել եք այսինքն ժողովրդին։ Դուք խաբել եք ժողովրդին, որ չի լինելու Զանգեզուրի միջանցք։ Ճիշտ է։ Ես չեմ խաբել, ես հավատացել եմ վարչապետին։ Ես հավատացել եք, թե չէ, բայց սուտ եք ասել ժողովրդին, ստել եք։ Բայց ես դիտավորյալ չեմ ասել։ Հա, բայց ստել եք, վերջնարդյունքը ստել եք։ Վերջնարդյունքում դուրս է եկել, որ սուտ է եղել, ոչ թե ես եմ ստել։ Եթե ես այն ժամանակ իմանայի, որ սուտ է լինելու, ես չէի ստի, բայց հասկանում եք, նույն ձևով մեզ համոզել են, որ երբեք խոսք չի լինելու, որ փախստականները վերադառնան։ Չնայած ես այդ բառն էլ չեմ սիրում կրկնել, մենք պետք է խոսույթից հանենք փախստականներ, պետք է ասենք Հայաստանից հեռացածները, որովհետև նրանք փախստական չեն, որովհետև նրանք ստացել են եւ դրամական եւ նյութական օժանդակություններ, վաճառել են իրենց ունեցվածքները եւ հեռացել են Հայաստանից։ Խոսք այդ 300,000-ի մասին է։ Բայց դրա մասին խոսք չկա, որտեղ։ Ով ասեց։ Ով ասեց կա խոսք։ Ալեն Սիմոնյանն ասում է, այո, իսկ ինչու ոչ, թող վերադառնան, թող մենք միասին ապրենք։ Հետո մասին է ասում է հետո որ լավանան հարաբերությունները։ Հետո որ լավանան։ Այսօր արդեն ասում են մենք լավացել ենք, բարեկամներ ենք։ Իսկ դուք գիտեք որ թուրքերը Հայաստանում տներ են առել, պարոն Ասլանյան, եւ ընդ որում ասենք նախկին իշխանությունների ժամանակ է դա սկսվել, տեղի ունեցել, սեփականություններ ունեն, ապրում են, գնում, գալիս, թուրքական կապիտալով ընկերություններ կան Հայաստանում եւ մենք չենք թրքացել դեռ մինչեւ այս պահը։ Ուզում եմ ասել, մի տեսակ մենք հրեշներ չենք ստեղծում, թող լինեն այդ հրեշները եւ մենք դրանք նկատենք, բայց եթե չկան այդ հրեշները, ինչու ենք ստեղծում։ Չենք ստեղծում։ Չենք ստեղծում։ Շատ լավ։ Ոնց է լինելու ձեր կարծիքով եկեղեցականների եւ իշխանության միջև այս բանավեճի վերջը։ Ինչ եք մտածում։ Ես չեմ ուզում վատ վերջաբան գուշակել, բայց այս բոլորը տանում են նրան, որ եկեղեցին պառակտվելու է։ Եվ Աստված չանի, որ Փաշինյանը եւ նրա խումբը հասնեն նրան, որ իրենց կաթողիկոսը նշանակեն։ Այդ դեպքում հայության մի մասը չի ընդունի այդ նոր կաթողիկոսին եւ իսկապես հայ ժողովուրդը նոր ահավիրքի առջև կկանգնի, որովհետեւ հայ ժողովուրդը ներսից կկիսվի նորից։ Ժողովուրդը Այսինքն Գարեգին երկրորդը կարող է չհեռանալ եւ Փաշինյանը նշանակի նոր կաթողիկոս, բայց նա նման ֆունկցիա ունի, պարոն Ասլանյան։ Սահմանադրորեն Նիկոլ Փաշինյանը չունի այդպիսի իրավունք։ Սահմանադրորեն ընդհանրապես օրինակ սահմանադրության խախտում էր, որ ինչ որ Ստեփան Ասատրյան, Ստեփան թե Տեր Արամ Քահանա Ասատրյան կազմալուծից հետո նա Տեր Արամ Քահանա չէ։ Կարգալույց է եղել, ոչ թե կազմալուծվել, այլ կարգալույց է եղել։ Կարգալույց է եղել, կազմալուծ ասի, կներեք։ Կարգալույց արված մարդը արդեն իրավունք չունի Տեր Արամ կոչվելու։ Կարգալույց արված մարդը պետք է իր անուն ազգանունով ասվի, ավազանի անունով ասվի։ Շատ լավ։
Դուք քրիստոնյա եք, ես ոնց հասկացա։ Այո, ես նույնիսկ կնքված եմ։ Ի տարբերություն պարոն Աղազարյանի, ձեր Ես կնքված եմ դեռևս 2 տարեկան հասակից։ Օրինակ մի քանի հարց, պարոն Ասլանյան, եկեք օբյեկտիվ նայենք, էլի։ Բառապաշարը մի կողմ դնենք, թե ինչ բառապաշարով են իրար հետ խոսում եւ այլն, դա մի քիչ քննարկման այլ հարց է, ատելության եւ այլ խոսքը կամ այս տեսանյութը, որը անձնական կյանքի ակնհայտ միջամտությունը եւ ապօրինությունը է ըստեյության, երբ որ մարդու տունը մտնում եւ տեսագրում են ու առավել եւս հրապարակում են որպես կոմպրոմատ կամ շանտաժ։ Դա ապօրինություն է, բայց հարցս մի քիչ այլ է։ Կաթողիկոսի հասցեն հնչել են տարբեր մեղադրանքներ եւ քննադատություններ։ Օրինակ, կուսակրոնության ուխտը խախտել են ըստ մեղադրանքների։ Ես բերում եմ դրանք ինչ հնչել են։ Նրա եղբայրը KGB-ի գործակալ է։ Նիկոլ Փաշինյանը ասում էր ազգային ժողովի ամբիոնից հղում անելով սեփական մամուլին, այսպես ասենք, հա։ Մի հոգևորական սեռական մոլագար է, ասում է, էլի հղում անելով մամուլին։ Եվ այլն, մի այլ դեպքում, որ ընտրությունների արդյունքների ուղղորդմանն են նպաստել կամ առաջարկել են կամ հորդորել են կամ ստիպել են, որ հոգևորականները գնան ընդդիմության ցույցերին մասնակցեն։ Ինչու մայրաթուռը ըստ էության այս հարցերին չի անդրադառնում։ Ասենք, որպես քրիստոնյա, ձեզ հետաքրքիր է կաթողիկոսը խախտել է կուսակրոնության ուխտը, թե չի խախտել։ Մի բան, որ պատասխան չի ստանում, օբյեկտիվ էլի մի կողմ դնենք Փաշինյան։ Ձեր մոտ կասկած չի առաջանում, որ կարող է այս մարդ իրոք խախտել է, ուղղակի քանի որ այսպես շատ է անարգանքի սյունին գամել Փաշինյանը, չի ուզում, այսպես ասենք, խոստովանել։ Ինչ կարող եք ասել։ Դուք օբյեկտիվ հարցեր ունեք, թե չունեք, պարոն Ասլանյան։ Գիտեք, եկեք ճիշտ հասկանանք։ Նախ եւ առաջ ես կուզենայի, որ վարչապետը իր վարչապետությամբ զբաղվեր։ Երբեք չմտներ հոգևոր դաշտ։ Իսկ եթե հոգևոր դաշտում խնդիրներ կան, գնար կաթողիկոսի մոտ եւ որպես երկրի հոգևոր առաջնորդ նրա հետ քննարկեր, թե ոնց անեն, որ հայ ժողովրդին միասնական դաշտ բերեն եւ ոչ թե ստեղծեր այսպիսի վիճակ, որ ել ավելի պարակտեր։ Ես ուրիշ բան չեմ ուզում ասել։ Չէ, դուք լավ եք անում էդի, որ ասում եք, բայց կաթողիկոսի հարց ունեք, թե որպես քրիստոնյա, դուք անկեղծ քրիստոնյա եք, թե չէ, դուք ուզում եք այդ հարցի պատասխանը ստանալ, թե չէ։ Օրինակ, ինչու չեն հերքում եւ փակում ԿՊԱ-ականների բերանը մեկընդմիշտ։ Ուրեմն չեն կարող հերքել, պարոն Ասլանյան։ Ստացվում է Փաշինյանի մեղադրանքը ճիշտ է, հա։ Ենթադրեմ, մի րոպե, ես էլ այսպես եմ ասում։ Օրինակ, ինձ այդքան չի հետաքրքրում, թե նա կուսակրոնության օրենքը խախտել է, թե ոչ։ Ինչու՞ չի հետաքրքրում։ Չի հետաքրքրում, որովհետև ինձ քաղաքական կոնտեքստն է հետաքրքրում։ Այսինքն դուք այնքան էլ հավատարիմ քրիստոնյա չեք, որովհետև քրիստոնեության կանոնները այն մասն է, որ պետք է բարձրաստիճան հոգևորականներ մնան կուսակրոն, դա ունի իր խորհուրդը, ես լավագույն կրոնագետ չեմ կարող ասել ինչ խորհուրդ ունի, բայց եթե գրել են այդ օրենքները, ուրեմն պետք է հետևեն, չէ՞ պարոն։ Դա օրենքը գրվեց դեռևս Գրիգոր Լուսավորչից հետո, երբ Գրիգոր Լուսավորչից հետո նրա երկու որդիները Վրդանեսն ու Արիստակեսը հետագայում դարձան նորից կաթողիկոսներ, որպեսզի դա ժառանգական չլինի։ Այդ թող փոխեն այդ օրենքները, Փաշինյանը չկարողանա իրենց մեղադրել։ Թող փոխեն։ Կարող են, էլի ուզում եմ։ Թող փոխեն։ Ես ասացի, այո, իմ ծնողները ինձ իսկապես կնքել են, ես կնքված եմ, բայց ես ոչ աթեիստ եմ, ոչ թեիստ եմ։ Եվ նույնիսկ ուսանողության շրջանում, երբ որ մեզ գիտական աթեիզմ են դասավանդում, ես դասախոսին ասում եմ, դուք կարող եք բացատրել, ինչու եք այս առարկան բանանում, դասավանդում։
Ես միշտ կողմ եմ եղել դրան, թողեք մարդուն հանգիստ, մարդը կուզի կհավատա Աստծո գոյությանը, չի ուզի, չի հավատա, ոչ ոք նրան չպետք է ստիպի, թե դու մի հավատա, եւ ոչ ոք չպետք է նրան ստիպի, թե հավատա, որովհետեւ դա պետք է գա հոգուց, եթե քո հոգուց չի գալիս, հիմա ես Աստվածապաշտ չեմ, բայց ես Աստվածավախ եմ, ես չեմ ուզում ոչ մարդկային սկզբունքներով ապրել, ու չեմ ապրել, հասկանալի է, չգիտեմ ոնց խմբագրեցի, բայց իրականությունը դա է, ես գտնում եմ, որ վարչապետը չպետք է աներ այսպես, որովհետև նրա մենք պետք է հասկանանք, նրա արածի հետևում հայ ժողովուրդը, հայոց պետությունը եւ հայոց երկիրը ոչ մի օգուտ չի ստանում, դա ժողովրդին մի նոր այսպես բաժանարար գիծ է ստեղծում։ Կնեք, իսկ եթե Մայրաթորը, Բարձրաստիճան հոգևորականները չեն ներկայացնում ապացույցներ իրենց ուղղված մեղադրանքների, որ ինձ որպես քրիստոնյա համոզել, որ ՔՊԱ-ականները ստում եւ զրպարտում են իրենց։ Դա ում օգտին է, ՔՊ-ի թե եկեղեցականները, իմ կարծիքով ՔՊ-ի, եթե իրենք ապացույցներ չեն ներկայացնում եւ չեն հերքում այդ մեղադրանքները, կամ չեն կարող ՔՊ-ն խոսալու նյութ է ստանում։ Այո, ասածը սենց դա է, եթե վաղուց իրենք հերքած լինեին, այս պատմությունը այսքան չէ շարունակվի։ Այ ինչու չեն հերքում, եկեք դա հասկանանք, պարոն Ասլանյան։ Ես չեմ կարող դա կարելի է, այդ հարցը կարելի է Գարեգին երկրորդին տալ։ Ցավոք իմ առջև նստածը Գարեգին երկրորդը չի, պարոն Ասլանյան։ Իսկ կարող է վերջում պարզվի Փաշինյանը ճիշտ էր։ Եթե նույնիսկ ճիշտ էր, ինչ։ Դե մեղադրանքներ է հղել, ուրեմն մեղադրանքները ճիշտ էր ստացվում է։ Ենթադրենք ճիշտ է, ինչ։ Դե ասում է ազատագրում եմ եկեղեցին այն պղծած անձանցից։ Այո։ Այդպես է ասում Փաշինյանը։ Իսկ որտեղից է գտնելու չպղծած հոգևորականների։ Չունենք այդպիսի հոգևորականներ, 90, ես կարող եմ ասել, որ 99%-ով չեմ հավատում։ Չունենք չպղծված հոգևորականներ։ 99%-ով հավատում եք, որ չունենք։ Ճիշտ հասկացա, պարոն Ասլանյան։ Ես դա իմ կարծիքն է, ես գտնում եմ, որ ոնց ասեմ, դուք ավելի ծանր մեղադրանք առաջադրեցիք եկեղեցականներին, քան Փաշինյանը, հասկացանք, չէ՞, պարոն Ասլանյան։ Այո, բայց ես այդպես եմ մտածում, բայց ես այդպես չեմ գործում, հրամայում։ Դա իմ ներքին համոզմունքն է, որովհետև ապրելով այսքան երկար տարիներ, ես եւ շփվելով այսպես կոչված տարբեր հոգևորականների հետ, ես տեսել եմ այդ բոլորը։ Վերջը լավ չի լինելու, ես ոնց հասկացա այս պարագայում, պարոն Ասլանյան։ Իմ վերջը թե ընդհանրապես։ Մեր։ Այո։ Եթե դուք եք ասում, որ այնպես կաթողիկոսին արժանի փոխարինող չեք տեսնում եկեղեցու, ես չեմ տեսնում։ Բա մեր եկեղեցին է, չէ, 1700-ամյա ռեֆորմի կարիք չունի ամեն դեպքում, չէ՞ որ անձերով պիտի պայմանավորված չլինի եկեղեցու վարկանիշը եւ ապագան, պարոն Ուրեմն, այստեղ պատմական երևույթ էլ կա, որ ասեմ, Ռոբերտ։ Դարեր շարունակ հայ ժողովուրդը չի ունեցել պետություն եւ ազգահավաք գործնեությունը ծավալել է եկեղեցին։ Եկեղեցու շնորհիվ հայ ժողովուրդը գոյատևել է։ Այդ գոյատևումը լավ է, բայց դրա մեջ կա նաև մի վատ կադր, որն է դա, որ այդ դարերի ընթացքում եկեղեցին չի վերահսկվել որևէ մեկի կողմից եւ դարեդար եկեղեցին արել է այն, եկեղեցականներն էլ արել են այն, ինչ ցանկացել են։ Հասկացաք ինչ է ստացվում, այսինքն հիմա եկեղեցին, երբ որ իշխանության կողմից, չնայած օրենքով չէ, սահմանադրությամբ եկեղեցին անջատված է պետությունից, բայց եկեղեցին չի ցանկանում, որ ինքը
երկրորդ տեղում լինի իշխանությունից հետո։ Եկեղեցին միշտ եղել է առաջին տեղում եւ եկեղեցականները սովոր են եղել անվերահսկելի անելու այն, ինչ իրենք ցանկանում են։ Արդյունքում ստանում ենք սա։ Եկեք ավարտենք, թե չէ ԿՊ-ն ձեզ հետ կընդունի, պարոն Ասլանյան, այս հայտարարություններից հետո։ Ես կարիք չունեմ, եթե ԿՊ-ն հիմա այսօր ուզենա էլ հետ ընդունելու, ես հետ չեմ գնա, որովհետև ի վերջո ես այսօր հաշտ եմ ապրում ինքս ինձ հետ։ Շնորհակալ եմ։ Որովհետև կյանքում ամենակարևոր բանը մարդու համար ինքդ քեզ հետ հաշտ ապրելու գաղափարն է։ Շնորհակալ եմ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հակոբ Ասլանյանին։